Վենուս կահույքի սրահում ներկայացված է բարձրակարգ և նրբաճաշակ հավաքածուներ, գները անհավանական ցածր են։
Yeah.
Hadi dikkat edin.
հասնելով ազատության ճանապարհը։ Կամ 3-ից 4-ը կարծես, ես եւս բերման ենթարկված էի, բայց ինձ հանեցին մեքենայից, իհարկե ինձ ճանաչել էին ի սկզբանե, նույնիսկ ազգանունով էին շփվում ինձ հետ, բայց դրանից հետո ստացան հրաման, որ պետք է ինձ բերման ենթարկեն, դե ենթարկեցին, բայց հետո հանեցին մեքենայից։ Ափսոս։ Ասեմ ավելին, վկայականն էլ ունեի, որ ասում էին կարիքը չկա ցույց տալու, որտեվ ճանաչում են։ Բայց ազնվորեն ափսոսում եմ, որտեվ ամեն դեպքում կարելի ասել հակառակ կողմում էի գտնվելու։ Բարի, բարի, կոմպլետ։ Ամա այս մենք։
Hadi. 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 Hadi.
Oh,
Hayır, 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 h
Thank you.
Ah! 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 Ah!
Ես բանալի կոչան մազատ է փողոցը
Ich habe den Akkord, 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 ich habe den Ak